մարդկանց, ովքեր այդ պրոցեսները կառավարում են։ Ձեր թիմակիցները շատ են Պարոն նախագահ, քանի որ Հայաստանի իշխանությունները, պարոն նախագահ, չեն արձագանքում Ալիևին, խուսափում են Ալիևին արձագանքելուց, հիմա Ալիևը հերթական պահանջների լեզվով է խոսել Արևմտյան Ադրբեջանի մասին, Արևմտյան Ադրբեջանի բնակիչների վերաբնակեցման մասին։ Ինչու արձագանքներ չկան Հայաստանի Հանրապետությունից եւ այդ կեղծ թեզերը ինչու չեն կանխվում այսօր։ Ես չգիտեմ, ես չեմ կարող ենթադրել, թե ինչու Հայաստանի Հանրապետության կառավարիչները չեն արձագանքում։ Մի բան կարող եմ ենթադրել, որ չեն արձագանքում, որպեսզի մեղմեն երևի հարևան երկրի նախագահի զայրույթը կամ դուր գան, որպեսզի նա ինչ որ, ինչ ասեմ, բարի գործեր անի իրենց համար։ Ինչ գործեր։ Դե ինչ գործեր, չգիտեմ։ Երևի իրանք ուզում են ինչ-որ համաձայնագիր ստորագրել, որի մասին հանրությունը տեղյակ չի։ Իմիջիայլոց, երբ խոսում ենք իմպիչմենտի մասին, ձեզ որ են ինչի է հետաքրքրում, բա ինչու է մեր դիրքորոշումը այդպիսին։ Նախ ասեմ հետևյալը, որ 2021 թվականին ես երբեք եւ որևէ տեղ չեմ ասել, որ մենք չենք գնալու ընտրությունների։ Այո, ես դեմ եմ եղել ընտրություններին, բայց ոչ թե դա փաստարկելով որպես ընտրությունները լեգիտիմացնելու քայլ, այլ ես շատ հստակ ասել եմ, որ ես խորապես համոզված եմ եւ իմ այդ համոզմունքը հիմնված է քաղաքական դաշտ եւ ժողովրդի տրամադրությունները ուսումնասիրելու վրա, որ միանշանակ այսօրվա կառավարիչը հաղթելու է այդ ընտրություններում, հաղթելու է եւ դառնալու ենք մենք մասնակիցը կապիտուլյացիայի լեգիտիմացման եւ միջազգային հանրությունը մեզ, հայ ժողովրդին, մեղադրելու է այդ կապիտուլյացիայի համար, ասելու է, որ ժողովուրդը թեև կապիտուլացվել է Հայաստանը, բայց վստահում է այսօրվա կառավարիչին։ Նույն Ինչը եւ տեղի ունեցավ։ Մի տարի, տարուկես, եւ մեր դաշնակիցները, եւ մեր գործընկերները դրա վրա էին հղում կատարում։ Հիմա եթե սխալ եմ ես կանխատեսել, ասեք սխալ եմ, սխալ եմ կանխատեսել։ Հաջորդ տարվա ընտրությունների հետ կապված Ես խնդրում եմ, մի երեք ականջել ինձ տվեք, որպեսզի կարողանամ այդ բաները լսել։ 26-ին կա նույն համոզմունքը, որը Փաշինյանը անցնելու է։ Եվ ինչ ճանապարհ եք տեսնում Փաշինյանի Թույլ տվեք շարունակեմ։ Հիմա մենք ասում ենք, պաշտպանում ենք իմպիչմենտը, ելնելով հետևյալ հանգամանքներից։ Մենք, այսինքն ես նկատի ունեմ հավաքական ընդդիմությունը, առնվազն 5 տարի հայտարարում ենք, որ այսօրվա կառավարիչների մեկ օր ավել մնալը իշխանության վնասում է Հայաստանի Հանրապետության շահերին։ Այդպես է, թե այդպես չի, ասել ենք, թե չենք ասել։ Խնդրում եմ, ասեք, եթե չենք ասել, ասեք, չեք ասել, ասել ենք։ Իսկ այդ ինչ պատահեց, որ հիմա էլ ասում ենք, չէ, մի տարի սպասենք, մինչև ընտրությունները գան։ Լավ, ես ասացի, 21-ի ընտրությունները շատ իրատեսական էին, էս իրատեսական չի, սա մեկ և երկրորդ։ Դուք չէ, բայց իմ տարիքի մարդիկ գիտեն, որ բազմաթիվ են եղել դեպքերը մեր նորագույն պատմության մեջ, որ մենք գնացել ենք իրադարձությունների, որոնք շատ շատերի կարծիքով հավանական չէին, բայց հաջողությամբ է պսակվել։ Բայց խնդիրը դրանում չի։ Այսինքն կարծում եք ՔՊ-ից կմիանան այդ 18 հոգին։ Ախր թույլ չեք տալիս պատասխանեմ ձեր իսկ հարցին, էլի թույլ տվեք, խնդրում եմ։ Հիմա մենք կոնկրետ ես ինչ եմ կարծում։ Եկեք այս հարցին նաև երկխոսությամբ փորձենք պատասխանել, էլի։ Ինչ եք կարծում, հնարավոր է այս մի տարվա ընթացքում այսօրվա Հայաստանի կառավարիչները կատարեն մի քայլ, որը շատերի համոզմամբ, չեմ ասում բոլորի, վնասակար կլինի Հայաստանի համար։ Օրինակ, կարող է մի քանի ամիս հետո այս կառավարիչները մի թուղթ ստորագրեն եւ ասեն՝ Հայաստանից հանում ենք ռուսական սահմանապահներին, Հայաստանից հանում ենք ռուսական բազան։ Մեր անվտանգությունը արդյոք դրանով կամրապնդվի։ Սա մի հանգամանք, դուք, հատկապես դուք կարող եք դա քիչ հավանական համարել, չէ՞։ Բայց ավելի լավ, ուրեմն ես ճիշտ ճշմարտություն եմ, ուրեմն ես ասում։ Իրանք Արցախն են հանձնել, պարոն Սարգսյան, ու ոչինչ տեղի չի ունեցել հետո։ Այդ մեկ։ Բա հենց այդ եմ ասում, որ տեղի չի ունենալու։ Վայ, ուշադիր հետևի, խնդրում եմ ասածիս։ Երկրորդ, լավ, դա ուրիշները, ոչ այստեղ հավաքված լրագրողները կարող են համարել քիչ հավանական։ Իսկ ինչ եք կարծում, ավելի շատ հավանական է, թե հավանական չի, որ տեսանելի ապագայում, այսինքն ամիսների ընթացքում այս կառավարիչները այդ ստորագրեն իրենց ասած խաղաղության համաձայնագիրը։ Կարծում եմ, ավելի հավանական է, չէ՞, որ դա կանեն։ Ձգտում են դրա։ Իսկ մենք գիտենք ինչ է այդ համաձայնագրում գրած։ Չգիտենք որևէ մեկս, ճիշտ է։ Իսկ հավանականությունը շատ է, թե քիչ, որ այդ համաձայնագրում Հայաստանի համար բացասական ավելի շատ կլինի, քան դրականը։ Հավանական է, չէ՞։ Իսկ լավ, եթե այդպես է, դե ստորագրելուց հետո նույնիսկ եղան ընտրություններ եւ ընդդիմությունը հաղթեց։ Ընդդիմությունը կարողանալու է շատ հեշտ ճանապարհով այդ համաձայնագիրը իչիկ դարձնել։ Բա հետո, դրանից հետո ինքներս մեզ չենք մեղադրելու, այս պիտարյան գործության մատնվեցինք, մենակ սկսեցինք հա քննադատել սրանց։ 7 տարի էր մեղադրում, պարոն Սարգսյան, 7 տարի, հա, Այո, բա ասում են, տեսնում ես։ որ Բա տեսնում 10 տարի ես։ ընդդիմությունը ոչինչ չի անում։ Շնորհակալ եմ համաձայն լինելու եւ պատգամավորները ներողություն, միանան այդ ներողություն, անվստահության ներողություն։ գործընթացին։ Միգուցե այս կետն էլ դուք քիչ հավանական համարեք, բայց կարծում եմ, որ հավանական է, չէ, որ 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս հետո Հայաստանի հատվածից էլ ինչ որ մի հատված փոխանցվի Ադրբեջանին, ինչպես դա տեղի ունեցավ Տավուշում։ Եվ եթե փոխանցվի Ադրբեջանին, ապա լավ, էլի հաղթեցինք, ընդդիմությունը հաղթեց կամ մենք կարողանալու ենք դա ետ վերադարձնել։ Այսինքն դա լինելու է, չէ՞։ Ոնց են ասում, Էդոն Շարմազանով շատ ավելի լավ գիտի։ Կազուս բելի են ոնց որ թե դրան ասում։ Դա հիմնավոր պատճառ կլինի, չէ՞, եթե մենք փորձենք դա ետ վերադարձնել ու Ադրբեջանը մեզ հետ։ Բա ինչ ենք անելու, էլի։ Ասելու ենք դե ոչինչ, ջհանդամը, Ղարաբաղը հանձնեցինք, Արցախը տվեցինք, Հայաստանից տարածքներ տվեցինք, դե դրանց համեմատ ինչ է, մի հատ անք լավ է, դե տանք պրծնենք, էլի մենակ իշխանափոխություն լինի։ Ես համաձայն չեմ այդ տեսակետին։ Այ մեր հիմնավորումները դա է, որ մենք ասում ենք փորձենք։ Իսկ եթե չստացվի, եթե չստացվի, պարոն Սարգսյան, Պարոն, թող չստացվի, թող չստացվի, բայց դա ինչ է։ Այսինքն դուք ասում եք, Եթե այս փամփուշտն չհաստատի։ Ես ասեմ հետևյալը։ Կարծում եմ, գոնե այս վերջին ամսվա ընթացքում շատ ուշադիր եք եղել բոլոր հայտարարություններին, եւ հայտարարություններից մեկը վերաբերում էր նրան, որ նախորդ բոլոր շարժումները իրենք են համակարգել։ Այսինքն մենք էլ տենց կողքից բան ենք եղել, էլի, հարսանքավոր ենք եղել, իրանք քավորն են եղել, մենք էլ հարսանքավոր ենք եղել։ Դե եթե իրանք, իրանք կուզենան քավորությունը շարունակել, կառաջարկեն փողոցային պայքար, մենք պատրաստ ենք։ Պարոն նախագահ, հիմա ձեր եւ Ռոբերտ Քոչարյանի միջեւ հակա